Sa zhavartë më janë, në këmërës më kanë jo kjartë, në e më bajlu sa. Zhor, gjam balorit, balik, duis. Ure me, menk ambog zhgishesh të gjen kanë skacve. Ide kurde, pashpancja në kharëqen mutkeri mod, bolor mutkeri mod. Ure me, erek, esa mi zhamic këllini mi sutkaja, mi zhamic, erku zhamic këllini, vor menk mi sutkaja së të gjenk. Ես մի սուտկի ընթացքում ոչ Գենշտաբի պետը, ոչ պաշտպանության նախարարը, լինելով այս շենքի մեջ, չբարեհաճեցին մոտենալ ժողովրդին, խոսել, հասկանալ, մի պահ ԳՇՊ-ի կոմից եկել էր, այսպես ասած, հրավերք, մի 5 հոգի ընդունեմ, հետո 5 հոգին դարավ 15 հոգի, բայց ժողովրդը իր պահանջը հետևյալն էր, որ ինքը մոտենաց, թե սա ժողովրդի առաջ խոսա, թեկուզ ճաղավանդակներից են կո, որ հանկարծ եթե մտածում է իրան մի բան կանեմ, բայց դե իրան ոչ մեկն չէր պատրաստում մի բան անել, ուրեմն առավոտ շուտ, բուք պատվեց մի պա, որը մա առավոտ շուտ ծավները տանեմ, հենց նոր բուք պատլը մի քանի ռոպե առաջ, մի երկու իրեք ռոպե առաջ, չեմ կար ասեմ որ մեկներ, ամենային դեպս երևի վաղարշակը հաստատ կլներ, պաննեն նախարարը, հիմա ԳՇՊ-ը հետը կլներ, թե չեր լնի, հետի չգիտեմ, բայց ուղաթիրով եկավ սիրուն Ստեյպլ Աշատկենի չավ, վեկալավ, տարավ, ուրեմը ես հիմա ասում եմ, պարոնայք, որը պարոնայք էլ բերանսը չի վրում ասեմ արդեն, ուրեմը լսեք ինչ եմ ասում ձեզի, հետի ձեզ ավերաբերվում, ոնց հելնի կնայեք, կլսեք կիմանակ, ովոր ես երգրում, առա համարում, զոված և անհայտ կորած զինվորականների, զինծառայողների հարազատներին, ովոր առա համարում, ինքը ես աշխարի, ես երգրի, ես մարդկության կոմից ընենց կար համարվի, որ կմխկտա, ուրեմը հասկացակ չէ, դուք ես մի քանի օրվա ընթացքում արեցիք են քայլերը, որը ձեզի երբեք չի ներվելու, դուք արհամարեցիք մի մարդկանց, ովքեր ում հարազատներն ու ում բարեկամները իրենց կյանքն են զոհես երկրի համար, ովքեր էսօր տարապում են Ադրբեջանում, բանտախցերում, դուք եսօր առհամարեցիք այդ մարդկանց հարազատներին, դուք եսօր առհամարեցիք են շիրիմները, են որ հետում եք ձևական երաբլրում, մարդը մի երկու հատ մեխակ եք վեկալում ձերները, դետում եք եսի մնդը եսի մինչեր եք անում, արա, դրանով չի հարցը, այս սրանով է հարցը, եթե դուք այդքան բարի լինեիք, այդքան մի քիչ նամուս ու հասիբ ունենայիք, ես ծնողներին հանդիպեի, կայք երկու բերան խոսայք, ստե գելու գազան չկար, ձեզի չեն ուտելու, բայց դուք ինչ արիք, դուք են ամենա վերջի վախկոտի պես պախակ առավ, դուք վախկոտի պես պախակ, լսակ, հետիք փոխանցում եմ ձեզ, ենքան դուղ չունեք, ենքան հասիբու նամուշ չունեք, գայք այնեք մայրերի առաջ մետ պատասխան տայիք, գիտեք խեիք վախում, էրեքվա ձեր
հերթական էս բանից էիք վախում, որ գերիների հարցով ինչ մի հատ սուտի թեմա շինեցիք, գերիա գալի, դե մտածում էիք, որ ասեցիք գերիներա գալի, մենք էլ հելնելու էինք ափալ-թափալ Ստեփանին թողենք, վազենք օդանավակայա։ Չէ, մեր կոմից ովոր պետք էր գնաց, տեսավ ինչ-ինչոց է կա, մենք մնացինք ստեղ։ Այդ չգիտեք ինչ պոնտ էր անեք, ինչ մուտիլով կանեք, ես ասել եմ, ես վխեսի վերաբերվում է մեր երկրի կառավարությանն ու ես ՊՆ-ի վերին խավին, եթե մուտիլովկի մրցույթը լինի, դու գրամպրի եք շահելու, ոտու ձեր տեսակի մեջ ձեր նման մուտիլովշիկ չեմ տեսե կյանքում, վերջն եք դուք, այդ մի բանում առաջինն եք, չէ, առաջի տերն էլ չեք, է, դուք գրամպրի եք, դուք դեզնից էյան աշխարը չկա, այդքան բան էի ուզում ասեի, ընես չի, որ մենք ստեից է թալվենք, հլը տենանք այդ վերտալյատով իշխան եք է թալու գալու, իշխան աշխատող կողնեք ստեղ, հա, այսօր աշխատողները ձեր մնացել են լիքը, մարդիկ կան, որ իրանց տուն ու տեղը կդրվան, այսօր չգնացին տուն, դուք հելակ վերտալյոտով գնացիք, հա, ատել եք, էլի, ատել էլի, է թրեք, թիթերներ, թրեք, բարի և անփորձանք թռիչ ձեզին, ժողովուրդ ջան, մենք ստեղ ենք։